Ուրեմն կուզեի ամուսնացած լինեի, տալիս հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ լինեինք, սիստրիչկաների նման երկու քույր լինեինք, զանգեր մի օր ինձ ասեր, լսի, տնեցիկ չեմ ուզում իմանան, Սաքոյի հետ ուզում ենք գնանք մի օրով Դիլիջանում մնանք, չեմ ուզում ոչ մաման իմանա, ոչ Արմենը, մի բան մտածի, էլի ռուզո։ Ասեի, հա, Մելսիդ, էլ գնա, աղբորդ կասեմ, որ ընկերուդ պոչքի քարն ա տեղից շարժվել, գնացել ես մոտը մնաս, դե մամային է նույնը պիտի ասեմ։ Ու սենց էս փշերի վրա սենց անհանգիստ, որ հանկարծ մի բան ավել չասեմ, իրիկունը մտնեի տնեի, Մելսիդս հո սթորիներ չի դնում, գինու բաժակ, խարույկի ֆոնին, դու իմ ուրիշն ես, երգի տակ զանգի ասեի, Մելսիդ, ես դե բերանս փակման եմ գալիս, որ չիմանան դու ուր ես, դու տեղից էդ ինչ կոնցերտներ ես տալի։ Ասեր մոռացել էի, վայ, ասեի, լսի, դու մոռացել ես, էս աղբերդ որ եկավ հարց տվեց, չկարողացա պատասխանեմ, վրիժառուների չորսն ա նկարելու իմ հետ։ Իսկ մաման որ իմացավ դու ուր ես, իմ մազերն ես քիմիական զավիվկա է անելու, ոչ մեկը չեք կարողանալու դզեք։ Այդպիսի տենց փշերի վրա ես երեմ ուզում։